Բարե բոլորին, Պարոն Մանուկյան, Տիկին Գալստյան։ Պարոն Մանուկյան, հարցս հետևյալն է։ Քիչ առաջ վարչապետը հայտնեց, որ հայտարարում է սուգ հիրօրյա, և բնական է, որ բոլոր որդեգործ ընտանիքները, բոլորը, մենք էլ մեծ սիրով կմիանանք այդ երդին, կիսելու համար նրանց վիշտը, որովհետև վիշտը բոլորինս է, պիտի գնանք այդ սրբազան ճանապարհը անցնելու։ Բայց մենք շատ լավ ճանաչելով նրան գիտենք, որ դա մանիպուլատիվ զենքերից մեկն է, այսինքն նա բոլոր ներկաներին, այդ երթի բոլոր ներկաներին ներկայացնելու է որպես իր համակիրների։ Սա հերթական անբարոյական շարքերից մեկն է, քայլերից մեկն է, և ինչ տարբերակ ունենք, ինչ ելք ունենք, որպեսզի բոլոր փակ աչքերը բացվեն, որովհետև ուղղակի անհնար է, նույնիսկ այս ողբերգության վրա խաղալը անհնար է ուղղակի ընկալել։ Եվ հաջորդը, չեմ կարծում, որ մի բան եմ ուզում հավելել, բարեկիրթ լինելու ժամանակը չի հիմա, որովհետև հենց նոր լուրեր էին տարածվում, որ խնձորես կնել են արդեն հանձնում, և ագարակի մասին էլ, ամբողջ համացանցը այդ մասին է խոսում, պետք է ճշտվի իհարկե, այնուամենայնիվ, բարեկիրթ լինելու ժամանակը չի արել, երկրի հերանից էլ այդ տան։ Այդ հարմարավետ երթերը և մեր հանրահավաքները ես չեմ հասկանում, ես 88-ին մեծացած եմ, ես 88-ի սերունդն եմ, երբ մեզ փետրվարի առաջին ցույցի ժամանակ ձյունը չէր խանգարում, ես ուզում եմ հասկանալ այս բարեկիրթ հավաքները ինչքան են տևելու, շնորհակալ եմ։ Առաջին ես լրիվ համաձայն եմ ձեր հետ, որ այն ամեն ինչ է, ինչ որ անում է Նիկոլը, երբեք տակը չկա, սիրտ և զգացմում կամ ինչ-որ մի բան, կամ միայն մանիպուլյացիա ժողովրդի հետ, և պետք է ասել, որ ինքը մեծ շնորք ունի այդ հարցում։ Այսինքն իրան ճիշտ է սովորացրել են, երևի խորհուրդներ էլ տալիս են, բայց գնահատենք, որ լավ կլիներ մենք իրան օգտագործենք ուրիշ երկրում իր միջոցով խնդիրներ լուծելու, լավ մանիպուլյատոր է։ Սուգյորը իհարկե պետք է լինի, ըստեղ պատահական չի, որ համընկնում է, շարժումը հայտարարեց, որ շաբաթօրը մեծ հանրահավաք է կազմակերպում, պատահական չէ, որ այդ օրն էլ է փակվում։ Իսկ ինչ վերաբերում է, ես ինչ զգացմունք էլ ուզենամ, ես երբեք Նիկոլի հետ նույն շարքով, նույն շարասյունով, նույն բանով չեմ շարժվի։ Ես ինքս առանձին կգնամ, ես գիշերը կգնամ կամուրջման, ես ինձ երբեք թույլ չեմ տա իր կողքը քայլել։ Այնպես որ ամեն մեկը ձեզ համար որոշում ընդունեք։ Խնձորեսկի մասին եք ասում, երեք հայտարարություն արեց խորհուրդը, խորհուրդի կողմից, ես էի ստորագրել, բայց խորհուրդի կողմից էր հայտարարությունը, մեջը մի նախադասություն կար, որ շատերը որոշեցին, որ պետք չի հանեցինք։ Այդ նախադասությունը հետևյալն էր, որ ես կոչ էի անում նաև ժողովրդին, որ իրանք զինվեն, իրանք ինքնակազմակերպվեն, որտեղ բանակը եթե չի կարողանում պաշտպանել, ժողովրդը պետք է կարողանա իրան պաշտպանել։ Մենք հիմա այն վիճակում ենք, որ անընդհատ դիմենք պետությանը ու պետությունը չանի ու ասենք, դե մենք ինչ կարող ենք անել, չէ, այս վիճակն է, թող զինվեն, պաշտպանեն իրանց տեղերը, մենք ապահովենք, որպեսզի բանակը չենթարկվի Նիկոլին այդ հարցում, իսկ Նիկոլին էլ հանենք, դրանք բոլորը իրար հետ զուգահեռ պետք է գնան։ Ինչ վերաբերում է քաղաքակիրթ բաներին, այդ ցույցերին, գիտեք, ես ալտերնատիվ ընտրանք չեմ տեսնում, որտեղ նայեք այս խաղաղ ցույցերը, այսպես կոչված խաղաղ, որտեղ մեր կողմից խաղաղ են, բայց ոստիկանությունը իր կողմից երբեմն խախտում է այդ բանը։ Բայց դուք տեսեք ինչ է կատարվում, բոլոր կառույցները կամաց-կամաց հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանի հետ ճանապարհ չունեն գնալու, և անցնում են ժողովրդի կողմը։ Այն ժամանակ, երբ որ մեծ հատվածը անցնի շարժման կողմը, Նիկոլ Փաշինյանը դատապարտված է, իսկ գնալ միած շենք գրավել, ոնց որ 96 թվին ազգային ժողովը գրավեցինք, դա այս դեպքում հարց չի լուծում։ Եվ բացի դրանից ես կարծում եմ, որ ժողովրդի մի զգալի մասը, քանի որ սուքի մեջ է, մարդիկ երեխա են կորցրել, անհայտ կորածներ կան, մարդիկ դեռ այն, որ սկզբում, որ կրակում են
Araçı ilopenlerin çiğ çavum, et o ansımda bir jam, bir kujam, sıkısıma verkı çaval. Ես կարծում եմ, որ ժողովուրդը կամաց-կամաց այդ ցավը ավելի ուժեղ է զգում եւ այդ հանրահավաքներն ու երթերը ավելի ու ավելի բազմաշատ կլինեն եւ կհասնեն իրենց նպատակին։ Պարոն Մանոկյան, երկու օր առաջ, երբ որ Հադրութի երկու գյուղերի մասին խոսվում էր, ոչ մեկ դուրս չեկավ փողոց։ Ես չեմ հասկանում ոնց։ Դրա համար էլ պետք է երի պայմանավորվելու հայտարարություններ անել, երկևս երկու գյուղ կորցրեցինք եւ այդ անտարբեր, այդ բարեկիրթ էլի եմ ասում, այդ կոկլիկ Et voroshumneri spaselov durs gala portkuma yes chem haskanum knerek ints yes chem haskanum mek amen or mi kich yerkir enk kortsrum mi kich hayrenik enk kortsnum yert chek mianalu voch min khohem mart chimono mianalu nikorin uremen kazmakerpek yert vorpesi gnan kerabolor yert kazmakerpek vorin chane sertits es khosum bats Քաղաքական պրագմատիզմը եւ ցանկությունը, որպեսզի Հայաստանը ունենա լեգիտիմ իշխանություն, որպեսզի նա ընդունվի աշխարհում, երբեմն գերակշռում են այդ զգացմունքները, որ մեր մեջ բոցկլտում են։ Բայց մի օր կարող է բոցկլտումին չկարողանանք դիմադրել։